Էջմիածնի Էռնեկյանի անվան հիմնական դպրոցի միջին դասարանցիները մեծ պատրաստակամությամբ ցուցադրում են իրենց հմտությունները մենթալ թվաբանության ասպարեզում։ Էռնեկյանցիները հաճախում են IQ Center Էջմիածնի մասնաճյուղ և կարճ ժամանակում հասցրել են լավագույնը դրսևորել իրենց։ Օրեր առաջ մասնակցելով IQ Center Global Education-ի կազմակերպած Երևանյան միջազգային օլիմպիադային 5 գավաթ և 5 մեդալ են բերել դպրոց, այդ թվում 2 առաջին, 1 երկրորդ և 2 սուպեր չեմպիոնական գավաթներ։ Այսօր առանձնահատուկ օրեր, ինչպես կատակով են նրանց կոչում, հաշվիչ տղաների Վահեի, Զավենի, Մկրտչի, Ալենի և Արտուշի համար։ Առավոտյան աղոթքից հետո ողջ դպրոցը հոգևոր տեսուչ Հայր Զաքարյայի գլխավորությամբ մասնակցում էր գավաթների հանձնման հանդիսավոր արարողությանը և մեկ անգամ ևս շնորհավորում հաղթանակի կապակցությամբ։ Մեր Էջմիածնի կենտրոնը մասնակցեց 50 սանով։ Շատ ուրախ ենք, որ ունեցանք հաղթանակներ և կարճ ժամանակ էր, որ կենտրոնը գործում է, 1 տարի է, և արդեն ունենք բազում հաղթանակներ տարբեր օլիմպիադաներում, և այս մեկն էլ հենց ունեցանք 5 չեմպիոններ տարբեր մակարդակներում։ Միջազգային օլիմպիադան առաջին անգամ էր հյուրընկալվել Երևանում։ IQ Center Global Education-ի Մոսկվայի, Սանկտ Պետերբուրգի, Ալմաատիի, Սոճիի, Կիևի և Ուլան-Ուդեի, ինչպես նաև Հայաստանի կենտրոններից 512 երեխա էր մասնակցում մարզահամերգային համալիրում կազմակերպված ստուգատեսին։ Յուրահատուկ հաշվարկի մեթոդով վարկյանների ընթացքում մինչև մի քանի տասնյակի հասնող թվերը ենթարկվում էին տարբեր թվաբանական գործողությունների։ Նրանք ակնածանքով հետևում էին միմյանց գործողություններին, հիացնում և ոգևորում մեկը մյուսին։ Տարբեր կատեգորիաներ, ամենասկզբի կատեգորիան պարզ ընկեր կատեգորիան է, այն շատ հեշտ է հաշվելը և չունի ոչ մի ֆորմուլա, հետո գալիս է փոքր ընկերը, մեծ ընկերը, միքսը և սաղ ֆորմուլաները իրար հետ խաղաց, նաև բազմապատկում բաժանում։ Իրականում ավելի շատ միավորներ ստանար, նա էլ կհաղթեր, և մենք ընկերներով միմյանց կողքի ենք նստել, բայց Վահեն մեզանից մի քիչ հեռու էր և մենք կարողացանք հաղթել։ Քիչ ժամանակ էր տրված պարապելու համար, սկզբում պարապում էի, լավ էի անում, դուրս գալիս էր առաջին անգամվա համար։ Օլիմպիադային սկսեցի ավելի լավ հաշվել, չգիտեի տեղ կգրավեմ թե չէ, բայց գրավեցի փաստորեն։ Հերթիկները ինդրված, մեկը պետք է աբակով անենք, այն մյուսը մենթալ, բայց ավելի շատ բալ մենթալն էր տալիս, իսկ հետո, որ իմ անունը կարդացին, ես գնացի բեմ ու մեդալ տվեցին։ Ես առաջին անգամ էի մասնակցում, եր ինձ վերջում հայտարեցին, ամենավերջում, գիտեի ես էլ չէ լինի առաջին տեղ, բայց ինձ ասեցին, իմ անուն ազգանուն ասեցին և ես պարձեցա բեմ։ Օլիմպիադայում լավագույն արդյունքներ ցուցաբերած դպրոցականները նոյեմբերի 1-ից 4-ը IQ Center-ի ֆինանսավորմամբ կմեկնեն Սոճի մասնակցելու 2 միջազգային մրցույթների։ Էջմիածնցի դպրոցականները նույնպես պատրաստվում են ուղևորության և օգտվելով տեսախցիկի առկայությունից շատ ինքնավստահ ցուցադրում են իրենց հմտությունները։ Լիաննա Չիչակյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական կյանք։